Մհեր, գիտես, ես փող չեմ սիրում։ Այն տարիներին, երբ որ ինձ այդ փողը պետք էր, որ մայրս ապրի, այդ փողը չկար։ Իսկ հիմա, երբ որ ունեմ, էլ պետք չի։ Ու խոսքը շատ քիչ գումարի մասին է, որ չեմ էլ ուզում ասեմ անգամ։ Դրա համար ես իմ ամբողջ ունեցածը բաժանում եմ։ Լավ եմ զգում ինձ։ Դրանով եմ ապրում։ Երբ որ տեսնում եմ դիմացինիս աչքերը փայլում են միայն նրա համար, որ ինքը պարզապես ունեցավ այն, ինչ որ ինքը երազում էր, դա է ինձ էներգիա տալիս, որ ես ապրեմ։ Գիտես, ինչու եմ ես իմ մենահամերգներին միշտ անակնկալներ անում իմ հանդիսատեսին, որ մարդիկ ուրախ գնան տուն։ Ես ուրախանում եմ, որ ես դա կարողացել եմ անել։ Ուրախանում եմ, որ ես մի նորմալ տուն չեմ ունեցել, բայց փառք Աստծու կարողացել եմ շատերին տան հարցով օգնել։ Ինչքան լավ է։ Դեպք չի եղել, որ հանկարծ իմ հանդիսատեսից որևիցե մեկը ինձ փողոցում տեսնի կամ, չգիտեմ, միտեղ հանդիպենք իրար եւ դիմի ինձ որևիցե մի հարցով, ես իմ մաքսիմումի չափով այդ մարդուն չօգնեմ։ Բա ի՞նչ պիտի անեմ։